ասես, այսօր որոշել ենք անդրադառնալ ֆանատներին։ Թերևս այսօր ես խոսելու եմ մենակ շոու բիզնեսի մասին։ Մենք ապրում ենք մի դարաշրջանում, որոնք համարյա բոլորն ունեն իրենց սիրելիները։ Ֆանատիզմը հատկապես նկատվում է դեռահասների մոտ։ Ախր մեղք եք, ինչպես կարելի է ասվածացնել ձեզ մեկին, ով ձեզնից ընդհանրապես ոչ մի բանով չի տարվում, չէ՞ որ դուք եք մարդ, նայել եք մարդ։ Եվ նրան սարկում եք անթերի մարդ։ Անթերի մարդ չկա աշխարհում։ Կարևոր չէ նա կայացած երկիչ է, կայացած խադավիկ, թե կայացած ուզբեկ։ Բետանն ասել է. Ֆանատները ավելի երկիչ, ֆանատները մարդիկ են, ովքեր ավելի շատ մեռնում են, քան թե ապրում։ Զոմբիացած երիտասարդները արդեն դաժե Հայաստանում ունեն իրաց կուրտքերը։ Արամեականներ, միհրանցառուկյականներ, արմենչիկներ, բիբերականներ, ընդհանուր մինչև արազականներ։ Հանդիպել եմ նույնիսկ աղջիկների մի խմբի, ովքեր իրաց սիրելի երկիջի համար պատրաստ են ամեն ինչ, բառից բունի մասով, ամեն ինչ։ Ամեն ինչի՞։ Հապա, շատերի մոտ հենց այդ գործոնն է աշխատում, մաքսիմալ արագության վրա։ Նրանք գիտեն կուրքի մասին հասնող ամեն մի ինֆորմացիա։ Ոնց է սնվում, որտեղ է սնվում, ինչ նախասիրություններ ունի, ում է սիրում, ումի զզվում, ոնց է զուգարան գնում։ Գոր, ամոթ է միացա զուգարան բառը։ Ոչ թե սիրելի երկիչները զուգարան չեն գնում։ Խանդալու է, մի ժամանակ մենք դասատուներին ենք անթերի պատկերացնում։ Բան չունեմ ասելու, սիրեք երկչին, բա ոչ չսիրեք ինքը, ոնց է շարունակել իր կարիերան։ Բայց մի հատ ռեստարտ արեք ձեզ, կարող է օգնի։ Ախր այնքան է զոմբիանը ողջանող, բարեկամ ախպեր, ոչ մեկ ինչ չեն ճանաչում։ Հələ դու բորցիկ կուրք հանդիսացող երկչի մասին մի վատ բան ասա։ Վայ, կգզենք ես, կփրտենք քսեն արևին։ Մենակ չմտածեք, որ նախանձում եմ դրամանում այսպիսի բաներ խոսում։ Իմ համար հայկական շոու բիզնեսը իրանից ներկայացնում է անտաղանդների մի մեծ խումբ։ Ամեն փողատեր պապայի բալը հայտնվում է եթերում կամ հայկական շոու բիզնեսում։ Հատուկ են մարդիկ են, ովքեր իրականում իրավունք ունեն զբաղվելու այդ գործով։ Իսկ այդ իրականներին պետք է լսել եւ սիրել նրանց, որպեսզի նրանք կարողանան շարունակել իրենց կարիերան, այլ ոչ թե նայել ուղղակի նրանց դեմքին։ Այսեղ հարցը կարանում է նրանում, որ հայկական հայ ֆանատները, լինի աղջիկ թե տղա, զմալվում են երգի բոյով, բուսաթով, ձայնով, աչքերով եւ սիրուն կլորի գերեսով։ Եվ չեն են նկատում, թե ոնց են ուտում երկչի տված կուտը։ Օրինակ ես կյանքում ես ընդհանրապես մի անգամ եմ նկարվել դերասանի հետ, բայց ընդհանրապես ոչ մի ոչ համար եմ վերցել ոչ մի բան։ Ու ընդհանրապես, բայց դա կապ չունի, որ ես չունեմ ինչ որ սիրած երկիչ կամ ինչ որ սիրած դեր գրող ուսեր ցավ դե արդեն արա։ Ուղղակի ես չեմ կարող իշնել ինչ որ մեկի մակարդակի եւ շորերս ճղել ինչ որ մեկի համար։ Ես մեռնում եմ քեզ համար, բառացեմուկը ջան։ Ալիմյա թվակֆեք։ Ֆանատիկը հատկապես իրենց պատկերացնում են կուրտիկին կամ սիրելի էակ։ Պատկերացնում են, թե ոնց են առավոտը քնում եւ գիշերը քնում եւ առավոտը առնանում իր սիրելի կողքին։ Բայց երբ իմանում են, որ երկիչը ամուսնացած է կամ ունի սիրելի էակ, երկիչինը կամ սիրելի էակը դառնում է միանգամից ֆանատիկի այսպես ասած զոհը եւ անիծում են դրան, ինչ ասես ասում են, քվուր մխուր խառը։ Այդքանց հետո զզվում են երկրից, բայց 5 րոպե առաջ պաշտում աստվածացնում էին նրան։ Դրա համար էլ լեզուսը չի վրում ասեմ, հայկական շոու բիզնես ներկայացուցիչները իրենց անձնական կյանքը թարգցնում են երկրպագուիներից, որպեսզի ունենան ավելի շատ լսարան, ավելի շատ մեծ լսարան եւ աշխանդը նախպեշուն։ Անհասանելի պատողը միշտ էլ քաղցր է։ Երբ ու չեն կարողանում հասնել երկչին, կպնել, բանանել, այդտեղ մնում է մի տարբերակ, որն էլ երազելն է։ Այդպես վարվում են շատերը, բայց հենց տեսնեն երկինչին, թե երկինչը ինչպես է թրաշվում, մի անգամ պիտի հիասթափվեն։ Կոնկրետ սաղ կպարզվի իմ հաղորդման եթերում, մենք չենք ուզում, որ մեզ նայեն, մենք ուզում ենք, որ մեզ լսեն։ Բայց մեր հայկական դեռահասները մեզ ինքնաձուլ սկսեցին վարվել ընդհակառակը։ Հարգելի ծնողներ, եթե ձեր երեխայի սենյակում տեսնում եք ինչ-որ մի երկչի պաստառ, անպայման զգուշ եղեք երեխայից, որտեվ դա կարող է հանգեցնել սիրահարվելուց ընդհուպ մինչև ինքնասպանության։ Եվ այդ դեպքում ցեղ դարձուցավը քաշել է մնում է ձեր վզին։ Այսքանով ավարտում եմ այսօրվա կիսադաստիճակչական ելույթս եւ գնում եմ ես Ջաստին Բիբերի համար շորերս ճղելու։ Հավատացի կատակ եմ անում։ Ձեր հետ էդոներ կհանդիպենք։